Noi avem gitele chiore. Սեպտեմբերի 1-ը ապսոսում եմ, որ այս տարի այսպես ստացվեց, մենք մեդիայով ենք կարողանում իրար հետ շփվել, բայց մենք այս ամենի մասին արդեն գիտեինք, տեղյակ ենք, 4-5 ամիս է, այդ ուղղությամբ աշխատել ենք, աշխատում ենք, ամսի 1-ից այսօրվանից սկսած սկսվեցին նախագծերը, ամբողջ ամառվա ընթացքում աշխատել ենք, մեր քանդակի պուրակը, քանդակագործության փառատոնը գործել է, ովքեր ցանկացել են մասնակցել են, ամառային ճամբարները, բաց ճամբարները գործում են, գործել են։ Ահա, հիմա ես ուզում եմ մեր հեռավար դպրոցի, ընտանեկան դպրոցի ձեռքբերումներից խոսել, շնորհակալություն հայտնել բոլոր ընտանիքներին, սեբաստացի ընտանիքներին, այս մեր համերաշխության, այս մեր վստահության, իրար հանդեպ վստահության, ինքնակազմակերպման համար, որովհետև այս ընթացքում հասցրեցինք բոլորս ինքնակրթվել, ընտանիքի անդամները, հայրիկներն ու մայրիկները դարձան մեզ գործընկերներ, դպրոցի ղեկավարներ, իրենց ընտանեկան դպրոցի ղեկավարներ, իրար աջակցելով հասանք մինչև սեպտեմբերի 1-ը։ Բարով է եկել սեպտեմբերի 1-ը, աշունը, հուսով եմ աշունը ավելի առողջ ու լավ կստացվի, քան նախորդ ամիսներներ, ընկերներ ջան, գործընկերներ ջան, շնորհակալ եմ նաև դասավանդող գործընկերներիս, որ այսօր թիմով էստեղ ենք, մեր հետ են նաև մեր ուսուցիչները, դասավանդողներ առարկայական, օգնում են, լսում են, 4-րդ դասարանում, 4-5-րդ դասարանում այդպես է, մենք աշխատում ենք թիմով, ինչպես ձեզ ներկայացրի տարեվերջյան ուսումնական մեր հանդիպումների ժամանակ, դասղե կազմակերպիչը ես եմ։ Սիրելի ծնողներ ջան, շնորհակալ եմ ձեզ, երբ որ ես նամակ եմ գրում, տեղեկացնում եմ կրթահամալիրի կազմակերպման մասին, համայնքային հանդիպումների մասին, դուք արագ արձագանքում եք։ Ներողություն եմ խնդրում այն մարդկանցից, որոնք նախորդ անգամ Տիար Բլեյանը կազմակերպել էր այդ համայնքային ժողովը, համակարգը թույլ չտվեց և մնացին դուրս, ովքեր ցանկանում էին միանալ, փաստորեն չկարողացան, դրա համար այսօր փորձեցինք այսպես բանը փոքր խմբերով անել, անհանգստացնող հարցերին ես սիրով կպատասխանեմ, բայց կարծում եմ հղումներով ես ձեզ նամակներն ուղարկել եմ, դուք ամեն ինչին տեղյակ եք, նախագծից նամակի հետ կապված, Տիար Բլեյանի առաջադրված մրցանակի հետ կապված, որի նախաձեռնության հեղինակը փոխտնօրեններ Գևորգ Հակոբյանն են և Տիկին Սուսան Մարկոսյանը։ Խնդրում եմ ձեզ, ես մեկ անգամ էլ էի ուղարկել, այսօր էլ ուղարկեցի, խնդրում եմ ծանոթանալ վարչապետին նախագիծ նամակ ուղղված և Գերագույն խորհրդի նախագահ Արարատ Միրզոյանին, խնդրում եմ նամակի բովանդակության հետ կարդալ, եթե նպատակահարմար եք գտնում, լրացնեք, մենք նպատակահարմար ենք զգում, մեր տիարին կարծում ենք արժանի է նման մրցանակ ստանալու համար։ Այդպես։ Սիրելիներս, քանի որ արտակարգ ստացվեց այս տարվա սեպտեմբերը և ամառն էլ ներառյալ ձմեռն ու աշունը չասեմ, այդպես ստացվեց, մենք ձեզ ուղարկել ենք ուղեցույց։ Ուրեմն յուրաքանչյուր դպրոցը իհարկե նախարարություն ունի իր ուղեցույցը, բայց Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, իդեմս Արևելյան դպրոցի, յուրաքանչյուր դպրոցն էլ ունի արդեն հարմարեցրած իր դպրոցին համապատասխան ուղեցույցը։ Ես ձեզ ուղարկել եմ արտակարգ սեպտեմբեր ուսումնական ուղեցույց վերնագրով։ Դուք երևի տեսել եք։ Եթե հարցեր ունեք, խնդրում եմ այդ հարցերը, եթե ծանոթացել եք, հարցեր ունեք, խնդրում եմ հարցերը ուղեք, եթե այդտեղ պարզաբանելու բաներ կան, ես սիրով կպարզաբանեմ։ Այդ ամեն ինչը արվել է, որ մաքսիմում, ընկերներ ջան, ամսի 15-14-ը անցնցում անցնի։ Այսինքն երեխեքի այդ բանը անսովոր չլինի։ Մենք յուրաքանչյուր են մուտքից բռնած, ընթացքից սկսած, չգիտեմ, որ լրացուցիչ աժոտաժի առիթ չհանդիսանա, հիգենիկ լինի, առողջ լինի, սենյակները օդափոխված լինեն, ովքեր գնացել են, եկել են, տեսել են, Արփի Մաթևոսյան ջան, տեսնում ենք, որ դուք հարց ունեք, հիմա ես վերջացնեմ, սիրելիս։ Տեսել եք, որ մեր մոտ վերանորոգման աշխատանքներ են կատարվում, այսինքն օդափոխությունը մեր մոտ լինելու է ամբողջ օրվա ընթացքում, ոչ թե մերթ-ընդմերթ։ Սենյակները մեծացվել են, հնարավորինս օգտագործելու ենք մեր պարտեզները կրթական։
որ ամենաառողջն ու անվտանգը մենք լինենք։ Ես ձեզ ծնողներին, ընկերներիս խնդրում եմ, որ մաքսիմում հնարավորինս իրար մասին հոգ տանենք։ Մեկս մյուսի մասին, երեխաների մասին, ընտանիքները երեխաների ծնողների մասին, որ առողջ լինենք, որ կրկին չմնանք հեռավար ընտանիքներով աշխատենք, ամեն անգամ գանք դպրոց, ոչ պակաս մենք էլ ենք երազում, մենք էլ ենք ուզում աշխատենք երեխեքի հետ, մենք էլ չենք ուզում հեռավար աշխատենք, բայց դե փաստը այդպես էլ է լինում, պատվով տակից դուրս եկանք, հիմա աշխատենք այնպես, հարգանքով, հիգենիկ, օդափոխված, հստակ իրար հետ, պարտաճանաչ, որովհետև մենք սեբաստացիներ ենք, որ նման խնդիր նորից չառաջանա։ Խնդրեմ, ովքեր հարցեր ունեին, ո Արփիներ ձեր բարձացրել, ընկերներ ջան, կոկնեք, լսեմ Արփին, ով է ձեր բարձացրել։ Ես ներողություն եմ խնդրում, պատահաբար է ստացվել, բայց պատահաբար բան չունեք ասելու, ոչինչ, քանի որ միացել եք սիրելի, ստացեք, ծանոթացել եք։ Ես Արեն Մաթևոսյանի մայրիկն եմ, անկեղծ ասած ինձ ամեն ինչ շատ պարզ է, հասկանալի է, ձեզանից ուրեմն շնորհակալություն հայտնել, այսքան ջանք թափելու, որպեսզի ուսուցումը լինի ավելի լավ, ավելի հասանելի, ավելի կոկիկ, ավելի մաքուր միջավայրում, ես ամեն օր գալիս եմ, տեսնում եմ, թե ինչ աշխատանք է տարվում, շատ շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, շնորհակալ ենք մենք էլ։ Բացյան Մարիայի մայրիկը հաստատ Անահիտն է ինձ նամակ էր գրել, ասայք Անահիտ ջան, բարև ձեզ, ողջույն Անահիտ ջան, շատ հաճելի է, որ նորից մենք իրար հետ աշխատելու ենք, այս անգամ կարգավիճակներս գործընկերային է, որովհետև հեռավար ընտանեկան դպրոց ենք ունեցել, շատ ուրախ եմ, վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, նույն չեմ էլ կասկածում, որ Արաքունի մեջ կընկնենք։ Կերանայի ջան, ուղղակի մի հարց, ասած ուղեցույցերի հետ կապված եւ ամեն ինչ հետ մնացած կապված հարց չունեմ, որովհետեւ ասած իրենից դասավանդող ուսուցիչների հետ կապված, մասնավորապես 4-ի 1-ի, եթե հարմար է հիմա այդ մասին, այսինքն կա որևէ փոփոխություն լեզուների մասով, որտեղ իսկ մաթեմատիկան ով է դասավանդում, այսինքն մաթեմատիկայի ուսուցիչը ձեզ նամակ է գրել, սիրելիս, Լովա Սարգսյան, ես ճիշտ եմ հասկացել, այո սիրելիս, այո, այո, շատ լավ, նոր ուսուցիչը, հա, ոնց, հա, նոր ուսուցիչը, հա, ցավը տանեմ, եկեք օրակարգից չշեղվենք, Անահիտ ջան, կարող ենք մենք առանձին հանդիպել խոսենք, կարող ենք նամակագրությամբ, կարող ենք հեռախոսով զանգել, սիրելիս, պարզապես ուրիշ հարց չունեի, միայն դա ուզում ճշտել իր համար, հնչեցի, բայց շատ հաճելի էր ձեզ լսել, Անահիտ ջան, շատ հաճելի էր, մեկ էլ ես պետք է ծնողներին, ովքեր են մարդիկ, ովքեր մեջն են, խնդրեմ, ես նորից խնդրում եմ ձեր կապերը ընկերական օգտագործելով սովորողներին ասեք, ես ուղարկել եմ անհատական ուսումնական պլանի ֆայլը, ընկերներ ջան, խնդրում եմ, դա շատ կարևոր ֆայլ է, լրացրեք ձեր ընտրության գործունեությունը, այն ամեն հարցերն ու կետերը, որոնք կա, որ ամսի 15-ին բնականոն մենք մեր դասերն անում ենք, հնգորիա է գործում, մեր ընտրությունը 4 ժամով, մեր ֆիզկուլտուրան, մեր երաժշտությունը, խնդրում եմ ձեր ընկերներին, ովքեր դեռ հանգստանում են, քնած են, երեխեք ջան, հարգելի ծնողներ ջան, գործընկերներ ջան, ում տեսնում եք, իրենց հուշեք, թող անպայման լրացնեն, հետո կպարզվի մի խմբում 40 հոգի կա ընտրության խմբում, իսկ այն մյուս խմբում կա 6-ը, այդ համաչափությունը պահպանելու անցնցում դասերը սկսելու համար շատ կարևոր են, ինչ որ ուղարկում ենք, այդ մեր երեխայի շահերից է բխում, որ արագ արձագանքենք, երեխեք ջան, 4-5-րդ դասարանում սիրելի սովորող Սեբաստացիներ ջան, դուք մեծ եք, այն նամակները տեսեք, գրում եմ, խորթակցվեք ընտանիքի անդամների հետ, որոշումները դուք կայացրեք, արագ պետք է պատասխանենք, երեխեք ջան, եկել է, այսօր արդեն սեպտեմբերի 1-ն է, խնդրում եմ ձեզ, ձեր ընկերներին ասեք անպայման, ինչ ուղարկում եմ, իրենք կարդան, քնի զարթնանան ու անցնեն աշխատանքներին։ Հիմա ես ուզում եմ ներկայացնել մեր 1-ից 15-ը, արտակարգ սեպտեմբերը, ուղարկել եմ ձեզ, մենք ընտանեկան նախագծերը ամփոփում ենք, ովքեր աշխատել են, եւ նաեւ այս ընթացքում մենք կկազմակերպենք ճամփորդություններ։ Սիրելի համայնք, սիրելի Սեբաստացիներ ջան, բոլորս գիտենք ամսի 4-ին մեր մոտ տոնական շքերթ է, ճամփորդություններ են, մեր սիրելի տիար տնորենի տարեդարձն է, այդ օրերին նման միջոցառումներ են կազմակերպում,
Ընկերի վետան Մարինե Ամիրջանյանի հետ, մայրենի մեր դասավանդող Մարինե Ամիրջանյանի հետ ճամփորդություն է կազմակերպում, երկրորդ ճամփորդությունը կլինի 11-ին, պատասխանատուն կրկինի Վետա Ջանազյանը, Անի Մրտեյանը, երբ որ նամակներ են ձեզ ուղարկում, այստեղ էլ եմ ասում, սիրելիներս, արա գարձագանքեք, թե չէ հետո կպարզվի տեղ չկա ու դուք կնեղանաք, ճիշտ եմ, ճամփորդություններին, այդ լողավազանին, էլեկտրոնային նամակներին ավելի արագ մոբիլ պատասխանում ենք ու տեղեկացված ենք լինում։ Ընկերի Վետա ջան, մի գուցե մի փոքր ճամփորդությունների նախապատրաստվող ճամփորդությունների մասին խոսեք ներկայանակ։ Ուրեմն 4-5-րդ դասարանում բնագիտություն, հայրենագիտությունը դասավանդելու էի Վետա Ջանազյանը, հիմնականում ճամփորդությունների պատասխանատուն համակարգող ընկերի Վետան է լինում եւ միշտ միանում են դասավանդող ուսուցիչները։ Հիմա ընկերի Վետան մի քանի բառով, քանի որ 4-ցիների համար գոնե ընկերի Վետան անծանոթ է երևի թե, բայց Իվետա ջան խոսեք, բայց մեր թափածիկ պատերի ու ապակիների շնորհիվ իրականում բոլորս մեկս միսին ճանաչում ենք։ Իվետա ջան, խնդրեմ։ Բարի օր բոլորին, ընկերանահիտը արդեն ներկայացրեց, բնագիտության հայրենագիտության ուսուցչուհին է։ Իրականում կարծում եմ բոլորն է ճանաչում են, նույնիսկ 4 դասարանցիները, ամեն դեպքում մեր համայնք ենքան բաց է, որ շփումներ շատ են լինում, կապ չունի դասավանդում ես, թե չէ, բայց ավելի մոտիկից կծանութանանք, երեխեք ջան։ Ուրեմն առաջիկայում, քանի որ արտակարգը իրավիճակով պայմանավորված, տեղերի սահմանափակում կա, գրանցվելուց առաջին 15 հոգին են ճամփորդում, դրանից ավել մենք երեխաներ չենք տանում, որ լինի ավելի, ասենք, գելնելով իրաց։ Հաղթան կազմակերպված։ 15 հոգի, հիմա այս շաբաթ ուրեմն սեպտեմբերի 4-ին կգնան 5-րդ դասարանցիները, իսկ սեպտեմբերի 11-ին կգնան 4-րդ դասարանցիները, սեպտեմբերի 4-ին պայմանավորված է, ինչպես ասեց Անահիտը, Տիարի ծննդյան օրով եւ կրթական շքերթը, այսպես ասած, մեր համար լինելու է Հրազդանի 5 գետահունով քայլելը։ Նույն արշավը նաեւ նախապետների համար։ Մեր հայրենագիտությունից Բլեյանի ծննդյան օրվանն են նվիրված։ Այո, եւ 4 դասարանցիներն էլ ուշադիր լինեն իրենց էլեկտրոնային հասցեին։ 2 շաբթի ես կուղարկեմ արդեն նախագիծ արշավային, չնայած գիտեք ինչներ հետաքրքիր, մի քանի 4 դասանցներ, որ չեմ ճանաչում, 4-5 հոգի, որ նույնիսկ նամակե չեմ ուղարկել, մտել են բլոգից նայել են ու գրել են, մենք կմասնակցենք ամսի 11-ի արշավին։ Շատ լավ արդյունք է։ Այսինքն մոբիլ են աշխատում, իսկ մնացածը, երեխեք ջան, ես ձեզ ուղարկել եմ նախագիծ գիտելիքի օր ընտանիքում, սեպտեմբերի 1-ից մինչև 15-ի նախագիծը, որպեսզի արդեն մտնենք բնականոն կյանքի մեջ, մտնենք բնականոն ուսումնական պրոցեսի մեջ, ամեն մեկս ուսուցիչներից հետաքրքիր նախագծեր են կարել, կարող եք նաև համակարգված լինել այդ նախագիծը եւ բոլորիս էլ ուղարկեք։ Կարծում եմ, որ գիտելիքի օրը յուրովի ձեր ընտանիքում անցկացրել եք կամ դեռ մինչև ամսի 15-ը կարող եք անցկացնել, թանգարանել, գնալ արշավներ անել, ընտանեկան դպրոցով հետաքրքիր բաներ մտածել, գրքեր նվիրել, այդ ամեն ինչը արդեն նախագծի մեջ գրված է, արձանագրում եք եւ սիրուն հետաքրքիր նյութեր ու պատումներ եք անում։ Իսկ արշավները արդեն պայմանավորված արդեն արտակարգ իրավիճակի հետ կլինեն մեկ բնական ուղղություններ։ Իվետա ջան, չի լսվում։ Հա, ինչ-որ բան էր, կլինի նաև արատեսում, ճամպարներ, տարբեր, մենք ձեզ կտեղեկացնենք, ինկեր Անահիտը հստակ ասեց, ամեն ինչը հատկապես այս արտակարգ իրավիճակում և պայմանավորված մեր հեռավար կրթության հետ շատ ուշադիր ենք լինում էլեկտրոնային հասցեներին։ Եթե հարցեր ունեք արշավի վերաբերյալ կամ ինչ-որ ուղված հարցեր, խնդրեմ, ասում եմ։ Ինչ-որ թե հարցեր չկա, հա։ Լավ, ուղղակի ուշադիր կլինենք էլեկտրոնային հասցեներին, ամեն ինչը էլեկտրոնային հասցեներով մենք ձեզ կտեղեկացնենք, լավ։ Այսքան ընկեր Անահիտ։
Ընկերանայի, ձեր ձայնը չի լսվում։ Հիմա լսվում է։ Այո, հիմա լսվում է։ Հա, շնորհակալություն, հա։ Խնդրում եմ, հարգելի ծնողներ, համայնք, սիրելի համայնք, գործընկեր համայնք, երբ որ հարցեր եք ունենում, անհանգստություններ, խնդրում եմ ձեզ, մի սպասեք ծնողական հավաքների, մի սպասեք ինչ-որ խմբային, անհատական հարցեր ունենում եք, գրեք, պայմանավորվենք, հանդիպենք, քննարկենք։ Վիճակը արտակարգ է, անկախ նրանից արտակարգ է, թե ոչ, մենք միշտ էլ այդպես անհատական ենք աշխատել, կոնկրետ սովորողի, կոնկրետ մարդու, կոնկրետ ընտանիքի հետ։ Էս էսպես, էլ ինչ չասեցի, ոնց որ ամեն ինչը հասցրեցի, ասեմ։ Ուրեմն ամսի 15-ից հարգելի ծնողներ, գործելու են թե լրացուցիչ կրթությունը, թե մեր բնականոն հնգորյա ուսումնական պլանով նախատեսված իր բաղկացուցիչով ընտրությամբ գործունեությունը, միայն առանձնահատկությունը նա է լինելու, նախկինում գիտեիք ինչպես էին, լաբորատորիաներ էին, սովորողները իրենք շրջում էին, այս դեպքում իրենք չեն շրջելու, իրենք մնալու են իրենց դասասենյակներում օդափոխվող, բնականաբար բակնել ենք, պարտեզնել ենք օգտագործելու, սովորողները կգան իրենց անհատական հիգենիկ պարագաներով, այդ ախտահանիչներով, ովքեր ցանկանում են դիմակ են կրում, ովքեր չեն ցանկանում, հոգ տանելով դիմացինի մասին, խնդրում ենք, որ կրեն, ընտանիքի ու ձեր ընտրություն է, սիրելիները, մեկ էլ նորից խնդրում եմ, ընկերներ ջան, Տիարի նամակ նախագիծը, եթե ձեզ համար դժվար չի, խնդրում եմ ծանոթացեք, որովհետև ուզում ենք մեր Տիարի 65-ամյակի նվիրված, իրեն արժանի, նամակը հասնի տեղ, մեր վարչապետին, մեր գերագույն խորհրդի նախագահին, իրենք իրենց համաձայնության տան, մենք էլ մեզ լավ ուզենք մեր ուսուցչի համար, որ ունենք նման ուսուցիչ, խնդրում եմ, դա էլ անհատական ուսումնական պլանի հետ միասին, ևս մեկ անգամ նայեք, լրացրեք, այս հատուկ իմ կողմից խնդրանք և մեր ուսուցիչների կողմից խնդրանք ձեզ։ Այդպես, կան հարցեր, ընկերներ ջան, վաղը ընտրությամբ գործունեություն ովքեր ընտրել են մաթեմատիկա, ընկեր Լիաննան հրավիրել է, ընկերներ ջան։ Եթե կան ցանկացողներ, ովքեր ընտրել են մաթեմատիկան ընտրության գործունեությունը, վաղը մենք սպասենք, մենք ամեն օր գործում ենք, աշխատում ենք, եթե հարցեր կան ֆիզիկական միջավայրում կարող եք գալ, տեսնել, համոզվել, իրար օգնելով, հաղթահարելով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մանեի մայրիկն է խոսում։ Բարև ձեզ, Մանեի մայրիկ ջան, ձեր անունը կասեք։ Սոնանե, ձեզ հետ խոսում, ճիշտ ասած հիմա իմ տեղը այնքան անհարմար է երեխաների հետ, ավելի ճիշտ հարմար է, բայց խոսելու հարմար չի, էլի։ Ուզում եմ շնորհավորել բոլորին։ Քիչ օրվա կապակցությամբ եւ մի հարց ունեմ, կապված ճամփորդությունների հետ, դա միայն սովորողներին է վերաբերվում, թե կարող է ընտանիքից որևէ մեկն էլ մասնակցի։ Հա, իրենից, այս անգամ ուրեմն մենք ճամփորդություններն ու ճամբարները կազմակերպում ենք, լինում են ընտանեկան բաց, նույնիսկ կարող են ընկերներին բերել, եւ ոչ միայն ընտանիքի անդամներին, եւ լինում են ներելով առանձնահատկությունից։ Այս անգամ միայն տանում են սովորողներին, միտվածը ինքնուրույնանալու սովորողներին, առաջին քայլերն ենք անում ինքնուրույնանալու։ Բայց եթե լինի ընտանեկան բաց, մենք անպայման նախապես այդ նախագծի մեջ գրված դինում, իրենի։ Ընտանեկան դպրոցներին ուղված ճամփորդությունները մենք նախօրոք կգրենք, որ ուշադիր լինեք, կարող եք նայել Ակերս ասած գրածեր ընտանեկան նախագծի ստորակետ, ես դրա համար հարցրեցի, ուտե ես սխալը կալեցի։ Շատ շնորհակալ եմ պատասխանի համար։ Շնորհակալ եմ սիրելի, բայց անպայման թող Մամեն առանց ձեզ մասնակցի։ Կաշխատենք անպայման։ Աշխատեք թող ինքնուրույնանա։ Հա, եղավ, անպայման, շնորհակալ։ Շնորհակալ, Մարիա Նահապետյան ենք ոնց որ ձեռք են բարձրացնում, հա Մարիա ջան։
Տիկին Անահիտ, ես մի հարց էի ուզում տայի։ Ասեք, լսում եմ ձեզ։ Ոնց հասկանում եմ, դե դասերը առկա են լինելու։ Ձեզ չի, մեր դպրոցն ա, մեր դասերն ա։ Մեր դասերը։ Ահա։ Իսկ ինձ ծնողները, որոնք ընտրել են հրակա։ Հնարավոր է այդ երեխաների հա։ Հնարավոր է այդ աշակերտների հերավար ցանեն մնացածի նարկա, թե բոլորը պետք է միասին նարկա գան սովորեն։ Չէ, ջանս, բայց ես բանը, ես դες հաճախակի նամակ եմ ուղարկել, սկզբում հարցում եմ անցկացրել, ովքեր են ընտրում արկան, ովքեր են ընտրում հերակա արկա եւ ընտանեկան հերակա։ Այդտեղ ջանս, չէ, աշխատել են այլ հերական տանեկան դպրոցը, որովհետեւ դուք ընտրության իրավունք ունեք։ Եթե դուք ընտրել եք հերական տանեկան դասավանդման մեթոդը, դուք այդպես եք աշխատելու։ Այսինքն մենք լինելու ենք խորհրդատուները, սիրելի։ Այդտեղ ուսումնական վճարի փոփոխություն չի լինի։ Բայց ճանը երեխան աշխատելու է ընտանիքում, ոնց որ այս օրերին է աշխատում։ Այսինքն ամսի սեպտեմբերի 15-ին Մարիան կարողա չգա ու մասնակցի սենց հերավար։ Հա, հերակա ընտանեկան դպրոցին, ջան։ Ուսուցիչ է եղել հանդիսանում է խորհրդատուի դերում, ոնց որ աշխատել է Հասմիկը այս բանի, այս ընթացքում, այս արտակարգ դրության ժամանակ ոնց աշխատել։ Այո, այո, արտակարգ դրության ժամանակ ոնց աշխատել է, բայց դուք չեք լրացրել, որ ընտրում եք դասին ու իրեն։ Լրացրել եմ։ Դուք այդ հարցմանը լրացրել եք։ Ես հա հարցմանը լրացրել եմ ու լրացրել եմ երավար։ Հա, լավ, կներեք, որ ես ուշադիր չեմ եղել, սակայն հա ձերքից փակ չի դերը։ Հա, այդ անգամ էլ լրել եմ, միապ հերակա, այդ հերակա արական, ես ուզում եմ ձեզ հուշացնել, սեպտեմբերի 15 օրվա համար է։ Այսինքն, եթե դուք ընտրել եք հերավար, սեպտեմբերի 15-ից մինչև այն 15 օրը, հոկտեմբերի սկիզբն է։ Հետո էլի, եթե այս արտակարգ իրավիճակում ինչ-որ բան է փոփոխվի, նորից ձեզ հարցումը կուղարկեն, որ մենք հասկանանք ինչպես ենք աշխատում։ Լավ, իսկ հնարավոր է Մարիան գալիս գա օրինակ սեպտեմբերի 15-ից առկա, հետո եթե մենք հարկ համարենք հոկտեմբերից ինքը նորից անցնի հերավար։ Այո, դա ձեր իրավունքն է։ Եթե վիճակը մնա արտակարգ, այսինքն դուք ընտրության հնարավորություն ունենաք, այո, իհարկե։ Շնորհակալություն Տիկինան։ Ես առանձին նամակով հետաքրքրվեցի։ Լավ, սիրելի։ Բայց մենք նախ ընտրում ենք արքան, որ բոլորի երեխաներին տեսնենք լուսավորենք։ Ասեն, ուսուցիչները նախ ընտրում են արքան, ոչ պակաս, եւ մենք ենք կարոտ երեխեքին, եւ ոնց որ երեխեքն են մեզ կարոտել։ Հա, Մարիան էլ է շատ ուզում արքա, ուղղակի տենց մենք տանը որ մեծ ալիք ունենք, հա, մի քիչ վախենում ենք, բայց Մարիան էլ է շատ ուզում արքա։ Ես հիշեցի, դուք գրած արդեն, ես հիշեցի։ Եթե նույնիսկ երբ անգամ գրել, մի անգամ իմ անուն ազգանունն եմ սխալմամբ գրել, հետո արդեն բա։ Ես հիշեցի։ Աննա, ռամի հատ Մարիայի։ Ամեն դեպքում մենք շնորհակալություն ենք սիրելիներս, եթե ինչ որ բան է փոխվում, խնդրում եմ նամակով տեղեկացնել։ Ինձ եւ Նարամի Գողոցյանի։ Հա։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ ուշադրեք։ Կան ընկերներ ջան հարցեր։ Մենք նախատեսել էինք մեր այս հավաքը 30 րոպեին կազմակերպել։ Եթե համայնքի հետ կապված քանի հարցեր չունեք վերակազմակերպման հետ կապված, ընկերներ ջան, ապակակ սեպտեմբերի հետ ոնց որ պարզաբանեցինք, հասկացանք իրար, ճամփորդությունները հասկացանք, սեպտեմբերի 4-ը հասկացանք իրար։ Ափսոս, որ ոչ բոլորն են կարողացել մասնակցել, բայց երևի ընտանիքներով նշում են գիտելիքի օրը։ Շնորհակալություն, որ կարողացաք մասնակցել։ Ավարտենք այսքանով, ընկերներ։ Եթե հարցեր չկան, գնանք շարունակենք նշել գիտելիքի օրը։ Ոնց է անցավ միած ձայն, եթե ձայն հանողներ չկան։ Շնորհակալություն, ընկերներ ջան, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ մեր Միսանին, ով դասավանդելու է 4-5-րդ դասամանգլերեն, խնդրել է, որ Շնորհակալություն։ Խնդրեմ, սիրելիս, խնդրել է ձայնագրել, եւ եթե ձեր ձայնագրությունը հնարավոր է
Skype-ում, ենթակայքում լսեք, տեսնեք։ Շնորհակալություն, կապի մեջ լինենք, առողջ եղեք, մոբիլ եղեք, պինդ կացեք, շնորհակալություն համայնք։ Սովորողներ ջան, ապրել ենք, ապրեք, ապրեք։ Շուտով կտեսնենք իրար, չենք հասցնում իրար փաթաթել, բայց գոնե աչուկներով իրար կնայենք։ Շնորհակալ ենք Սիրելյան Իրանահիտ։ Շնորհակալություն, տեսություն, ընկերներ ջան, ի՞նչ անում։